Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք աշխարհահռչակ տենոր երգիչ Վահրամ Թադևոսյանին։ Շնորհակալություն հրավերը չմերժելու համար։ Հայաստանում եք այժմ գտնվում բարեգործական նպատակով։ Շատ հաճելի ուրախ եմ, որ գտնվում եմ ձեր տաղավարում։ Շատ երկար տարիներ կապեր եմ ունեցել եւ միշտ հիացել եմ ձեր աշխատանքներով։ Գտնվում եմ կրկին Հայաստանում, այս անգամ քիչ երկար գտնվեցի, որովհետև ինքը ժամանակը պահանջեց, որպեսզի ես նաև ոչ միայն արվեստով, երկարվեստով, այլ նաև բարեգործական աշխատանքներով եւ որոշ չափով քաղաքականացված, որպեսզի մնամ Հայաստանում եւ կարողանամ օգուտ տալ իմ հայ ժողովրդին։ Քանի որ հիմա ճգնաժամային ուրեմն պահեր ենք ապրում, ոչ միայն այս COVID համաճարակը, որի պատճառով ես ունեցել եմ Երևանում մայիսի 26-ին մենահամերգ, նվիրված իմ գործունեության 25-ամյակին, եւ Եվրոպայում 6 երկրներ պետք է նշեին այդ ուրեմն բեմական 25-ամյակը, քանի որ ճգնաժամի մեջ ենք եւ այդ ամենը ժամանակավոր հետաձգվեց։ Այս մրցանակներ ստացաք այս ընթացքում։ Հա, մրցանակները ստացա Ռուսաստանից։ Արդեն կես տարի է, ինչ ես կարողացա հյուրընկալվել Ռուսաստան, մոտավորապես այս տարվա մեջ 5 անգամ եւ ունենալ 5 համերգ, 5 ելույթ, նաև ոչ միայն թատր էստրադի, այլ նաև սիեզների դալիճում մասնակցել եմ Ռուսաստանի համար շատ կարևոր տոներին, ձեն պրակուրատուրի, այդպես ասեմ, դատախազների տոն, ձեն սելսկախազյայստվի, значит, այդ գյուղատնտեսության, հա, եւ ինձ ու կընդրում էին շատ մտահոգականներ եւ կատարել եմ նաեւ Ռուսաստանի հիմնը, որ ասենք լսել են հայը, ինչպես կարող է Ռուսաստանի հիմնը կատարել այդպես, եւ ունեմ ձայնագրությունները։ Եվ այդ ամենից հետո Ռուսաստանի մշակույթի նախարարությունը Ֆիլատովի, Սերգեյ Ֆիլատովի գլխավորությամբ, որը եղել է նաեւ խոսնակը Բորիս Ելցինի ժամանակին, իրեն շնորհիվ ես դարձա տարվա վարպետը, այսինքն բելկանտոյի վարպետը, ձայն վարպետը, եւ ամբողջ Ռուսաստանում այդ ամսագրերը տարածվեցին։ Միայն արդեն մի 2-3 շաբաթ է, ինչ նաեւ ստացանք Հայաստանի բաժին, այսպես ասեմ։ Հա, եվ դա, ինչ ասեմ, դա մեծ հաղթանակ էր, մանավանդ հայ արվեստագետի համար շատ դժվար է Ռուսաստանում մրցանակ շահելը։ Եվ ուրախ եմ, որ իմ ժողովրդին կարողացա ինչ-որ մի հաղթանակով ուրախացնել, ոգևորել այս դժվար օրերում։ Արցախի հերոս գեներալ-մայոր Կամանդոսի հետ գտնվել եք Արցախում, կմանրամասնեք փոքր բարեգործական նպատակով։ Այո, իր ավելի ճիշտ կլինի ասեմ, ինքը իր ցուցումով, Արկադի Իվանիչի ցուցումով ինքը չկարողացավ գալ Արցախ։ Մենք Արևմտյան Հայաստանի նախագահ, միության նախագահ Արմենակ Աբրահամյանի եւ իր զինակիցների հետ միասին, որոնք ժամանակին եղել են 90-ական թվականներին Լեոնիդ Ազգակցյանի զինակիցները, մենք այցելեցինք Արցախ, շատ դժվար օրեր էին եւ այդ ճանապարհը շատ սարսափելի էր, բայց կարողացանք հաղթահարել, քանի որ արդեն հասանք Շուշիի դարպասների մոտ, որ պետք է արդեն հասնայինք Արցախ։ Ես ուղղակի շատ ծանր տարա, երբ որ տեսա Շուշիի դարպասներին արդեն Թուրքիայի եւ Ադրբեջանի դրոշներն էին օրորվում, եւ տեսա դարպասների մոտ այդ ազերի, թուրք զինվորներին, եւ երբ որ հասանք Ստեփանակերտ, ինչ-որտեղ մի քիչ թեթևացա, տեսնելով որ ժողովուրդը նորից անցել է իր սովորական, ճիշտ է, շատ տխուր էին բոլորը, համարյա լացակումած, իրենց առօրյա կյանքն էին
ուշտ է ասեն վայելում, արմի գուծ է գոյատևում, ունեցանք հանդիպումներ տեղի կամավորական ջոկատների հետ, նրանց մեջ կային և արցախցիներ էին, և Հայաստանից կամավորականներ, իրենց հրամանատարների հետ, և ունեցա հրավերք տեղի ազգային ժողովի նախագահի կողմից, պարոն Արթուր Թոմասյանի կողմից, և մենք քննարկեցինք հարցեր հետակա, ասենք, և հումանիտար օգնություն ցույց տալու համար, և պետք է ցույց ենք տվել, և պետք է շարունակենք ցույց տալ օգնությունը, և ասենք ռազմական, և ասենք ինչ որ ժողովրդին անհրաժեշտություն կա։ Վերջերս համացանցում տեսանյութը տարածված, որ անգամ աճուրդի վաճառքի են հանում օգնությունները։ Աճուրդի, այո, լսել եմ, շատ այսպես տեղեկացված չեմ, բայց կարող եմ ասեմ, որ այդ ամեն ինչը վերածվել են բիզնեսի, անգամ այսօր հայրենասիրությունը բան արդեն երկրորդ-երրորդ պլան են մղվել, և ամեն ինչը վաճառվում է այսօր, կարող եմ դա արդեն հաստատ ասել։ Կապիտուլացիայի լուրը ինչպես ընդունեցիք։ Կապիտուլացիայի լուրը ընդունեցի սարսափած, ինչ որտեղ շատ չզարմացա, որտեղ իմ մեջ խորհում էի, որ կարող է տեսակ բան լինի, քանի որ շատ խորացված գիտեմ, շատ քաղաքականության էջեր, շատ դեմքերի, ովքեր են ցավոք սրտի լծված ենք լրտեսներով, պետք է դրանցից ազատվել և իրենց գործակալներով, դա է մեր իմ ամենամեծ պրոբլեմը, և ես դեռ հույսով եմ, որ մենք պարտված չենք, ես հույսով եմ, որ մենք պետք է համախմբվենք և կարողանանք զարգացնել մեր նվաճումները, կարողանանք առաջ երթին նաև բարձրացնել մեր ժողովրդի ընդհանուր կենսամակարդակը, բարձրացնել իրենց տրամաբանություն, տրամադրությունը, այլ աչքերով թույլ տալ, որպես իրանք կյանքին նորից նայեն, որտեղ կարող եմ ասել ինչու ոչ 90 կամ 95%-ը ուղղակի ահավոր ցնցված և հիասթափված է, և աստված միանի, որ այդ հիասթափությունը բերի նորից արտագնա, հա, երկիրը թողնել և հեռանալ, արտագնա էմիգրացիայի, որ դեպի դրան է տանում ցավոք սրտի։ Միանում եք այն կոչին, որ վարչապետը պետք է հեռանա։ Բնականաբար ինքը հարթեց այդ ճանապարհը, կատարեց իր միսիան, ինչ որտեղ 50%-ով ես լավատեսորն էի տրամադրված, որ ինքը կարող էր ազգային ավելի մշակույթային համակարգ ստեղծել մեր երկիրը, բայց ցավոք սրտի շատ ահավոր կատաստրոֆիկ բաներ տեղի ունեցան, քանի որ այսօր մեր ժողովուրդը գտնվում է ստրեսի մեջ, և ամբողջ աշխարհի մոտ արդեն տարածված է, որ իբր ագրեսորները պարտվեցին այդ լոզունգով։ Կառավարության կողմից այսօր անտեսվում են գերիները, անհետ կորածները։ Ես մի բան կարող եմ առաջարկել, որ մենք պետք է կարողանանք մեր միջոցներով, այսինքն դա կոչվում է նաև մշակութային մոտեցում, հավաքենք մեր հանգանակությունները, այսպես ասեմ, և նորից ժողովրդի գումարներով, ֆինանսներով վստահված անձանց միջոցով կարողանանք հետ բերենք մեր գերիներին, իսկ անհայտ կորածների մասին աստված տա, որպեսի կարողանան հայտնաբերվեն, որտև շատ դժվար է հարցին պատասխանելը, և ինչ որ պետք է ՊՆ-ի նախարարությունը և նախարարը զբաղվեն այդ հարցերով, բայց ինչպես նկատում եմ, դա էլ է դարձել բիզնես, և խեղճ տղաները այնտեղ տանջվում են, և այսօր ամեն մի վարկյանը թանկ է, որտև իրենք վարկյան այլ վարկյան տարապում են, պետք է արագ հասնենք, որտև ամեն հրոպեն այսօր թանկ է։ Բայց նաև մեր պաշտոնյաները խոսում են արդեն համագործակցելու մասին Ադրբեջանի հետ, այսինքն մեր երեխաների, տղաների դիակները դեռ չեն սառել, բայց արդեն խոսում են համագործակցելու մասին։
Հա, բնականաբար մենք ցավոք սրտի ոչ մի անգամ չենք ունեցել առաջի հերթին, ասենք հայ հերոսների նման այդ համակարգը կրող ղեկավարներ մենք չենք ունեցել Նժդեից սկսած մինչև Թեկուզ Վազգեն Սարգսյանի նման համակարգ ունեցող ազգայնական ղեկավարներ, ցավոք սրտի մենք ունեցել ենք կոմերցիայով զբաղվողներ, կոմերցիան ապրել է իրենց մեջ, և այսօր նույն կոմերսանտները շարունակում են. Մարդկանց մի խումբ կա, որ մինչև հիմա հավատում է, որ նախկինները ծախեցին հողերը, խեղճ Փաշինյանը ինչ աներ, նախկիններն էին մեղավոր, բայց չէ, որ նա եկավ, զրոյացվեց ամեն ինչ, համագործակցություններ, ամեն ինչ. Ինչից է դա ձեզ? Այսօրվա թյուրիմացությունը, այսօրվա այս, իհարկե նորից եմ կրկնում, ես չեմ համարում, որ մենք պարտվել ենք, որտեվ մեր հոգին հաղթական է, մենք ամեն մեկս մեր բնագավառում կռվում ենք. Եթե կան կետեր, եթե 30 տարի առաջ այդ կետերում լիներ փոփոխություններ, չմոռանանք, որ սովետական միությունը փլուզվել էր ըստ հեղափոխության, ըստ, և դրա այդ մեկտեղ պետք է ուրեմն այդ կետերը, որոնք պատկանում էին անվտանգության տարածքներին, պետք է փլուզվեին, որտեղ սովետական միությունը փլուզվել էր, բայց տեսնում եք, որ այդ կետերը չեն փլուզվել, և Ադրբեջանը, Ալիևը կարողացավ այդ կետերով մեզ անվանել ագրեսորներ, այսինքն այդ անվտանգության տարածքները, որ ըստ հեղափոխությունից հետո Սովետ միությունը քանդվեց, պետք է այդ կետերը վերանային, որ կոնստիտուցիա է, չէ՞, կոչվում, այսինքն փլուզման օրենքներ, բայց դրանք պահպանվեցին, և մեր առաջվա ղեկավարությունը ոչ մեկը փորձեր չարեց այդ կետերը, կետերում փոփոխություններ կատարել կամ հեռացներ այդ կետերը, և զբաղվեցին փաստորեն բիզնեսներով, առուվաճարկով, և այդ թերությունները բերեցին այս օրերին, որ արդեն կգա մի պահ, որ կգա նաև այդ թելը, շարունակությունը, և կվաճառվի նաև Արցախը։ Առհասարակ մարդկանց մասին պետք է խոսել գործերով, ոչ թե խոսքերով, ինչ գործեցին, ինչ ես երկու տարվա ընթացքում հեղափոխություն, իշխանափոխություն արվեց, ժողովուրդը հավատաց, կանգնեց Փաշինյանի կողքին, փոխարենը ստացան կապիտուլացված երկիր։ Նորից եմ կրկնում, ղեկավարվեցին այնպիսի ուժեր, որ չեղա ոչ մի դրական փոփոխություն, այսինքն դրական փոփոխություն միայն եղել է անհատների կողմից, անհատ հայերի կողմից, անգամ ինչ-որտեղ նաև հայ ինչ-որ որոշ չափով հայրենասեր բիզնեսմենների կողմից, բայց շատ չնչին, ծավալուն օգնություն, ծավալուն գոյություն չի ունեցել, ուղղակի եթե օրինակ բերեմ ասենք Լևոն Հայրապետյանին, որի հետ շատ մոտ եմ եղել, շատ ես եղել եմ իր նվիրյալ արտիստը, որի օրոք շատ հաղթանակներ եմ տարել, միայն կարելի շնորհակալություն հայտնել իր նման հերոս բարերարի, որով կարելի է անվանել փոփոխություն, դրական փոփոխություն, այսինքն որպես անհատ, անհատի փոփոխություն, բնականաբար և Հայաստանի, և Արցախի համար մտածելով, հոգ տանելով, լինելով, կրելով մշակույթ, ասենք մի մարդ, որ ունեցել է իր մեջ հզոր մշակույթ, այդ մշակույթը ինքը վերածել է հայրենասիրության, եթե ինքը չունենար այդ մշակույթը, չլիներ այդ տեսակը, չէր լինի այդ իր ծավալուն նվիրաբերությունները, այսպես ասեմ, մի մարդ, որ ձգտել է անգամ, որպեսզի մեր բնակչությունը շատանա, և նաև Արցախը ունենա իր բնակչությունը, որպեսզի կարողանա ձևավորվի որպես երկիր, չմնա ասենք այդ 130,000 կամ ասենք ժամանակի ընթացքում նաև Արցախում բնակչությունը չի աճել, ինչպես նաև Հայաստանում։ Բայց միշտ պատերազմը էլի վատ փոփոխություններ եղան, և կրթական համակարգում, սկզբից հարվածեցին եկեղեցու պատմությանը, հայոց պատմությանը, հայ գրականությունը, այս ամենը ավարտվեց պատերազմով։ Թավշյան անցավ առանց արյունահեղության, բայց փոխարենը հետո եղավ արյունահեղությունը, պարզ երևում է, անգամ 5 տարեկան երեխան դա նկատել, ցավոք սրտի մենք նորից եմ կրկնում սպասում էինք շատ
լավ նորությունների, լավ փոփոխությունների, մտածելով, որ մենք գնում ենք դեպի հաղթանակ, ոչ թե մեռնելու, ինչպես հայտարարում են, գնում ենք մեռնելու, ուր մեռնելու, մենք գնում ենք հաղթելու, և ցավոք սրտի այդ համացանցը կարողանում էր և ստացում էր դասագրքերից, կրթական համակարգից այն ինչ որ կրթություն և մշակույթ է և մարդը պետք է, հայը պետք է ճանաչի իրեն, ճանաչի իր կլասիկներին և ամրապնդի որպես հայ իմաստ, դա բնաջնջվում էր։ Եվ կարող եմ ասել, որ եկեղեցու համակարգը վեհարանի համակարգը ոչ մի ջանքեր չգործածեց դրա դեմ, պայքարեր, ցավոք սրտի։ Եվ երբ որ պատերազմը սկսվեց, այնպիսի տպավորություններ, որ իրենք տեղյակ են և ջանքեր չթափեցին, ասենք, կաթոլիկական համակարգին ոտքի հանային, ուղափառ համակարգին ոտքի հանային, ոչ մի բան տեղի չունեցավ, բոլորը գլուխները մցրեցին ավազի մեջ և ջայլամի նման թաքնվեցին, մինչև այս արհավիրքները տեղի ունեցան։ Երկու տարի շարունակ հեռուստացույցով տեսնում ենք զինվորը ելակ է ուտում։ Դա մեր բանակցային ցանկերի խնդիրն է։ Ասեմ, ինչն է պատճառը։ Ելակ բաժանելը, թող ելակ չբաժանեին, թող, ինչ ասեմ, երկու կտոր պանիր ավել բաժանեին, բայց լիներ ազգային նորմալ բանակ, որ ժողովուրդը հասկանա, ինքը ունի ազգային պրոֆեսիոնալ բանակ, ոչ թե 18-20 տարեկաններին 5 օրում զորակոչ էին անում, տանում էին առաջիկից, հա, որոնք չտվեցին սերունդ և հերոս, իհարկե հերոսի պես զոհվեցին, որ ես ցանկանում եմ իմ շարունակությունը, իմ արվեստի, իմ ծրագրերին նվիրել իրանց, միայն բարեգործությամբ եմ զբաղվելու, իրենց ընտանիքներին ապահովելու համար, դա այն գայթակղչություն է, դա բնական բան չի, որով կարելի է ցույց տալ, որ սիրտը ցավում է, ովքեր ելակ են պատվիրում զինվորի համար, ինչպիսի հայկականություն, հա, ինչպիսի բարեսրտություն, դա նույնն է, ինչ որ ժողովրդին կարելի էր մասկաներ, դիմակներ բաժանել, այսինքն դրանով հաջողանալ ժողովրդին, ժողովրդի աչքերը փակել ճշմարտությունից, դա է նշանակում, որպեսզի գա այս օրը և… Մենք ունենք ծրագիր, որ պայքարեինք այդ ամենի դեմ։ Ցավոք սրտի մենք վաղուց չունենք այդ ծրագիրը, մենք ունենք կառույցներ, որոնք անգամ խանգարում են այդ ծրագիրը իրագործելու համար, խանգարում են, այդ կան այդ կուսակցությունները, բան, այդ իրենց լիդերները, բան, չեն համախմբում, այսինքն մեկը մյուսին խանգարում է, որպեսզի չծնվի մեկ ազգային, ասենք լավ կուսակցություն, մեկ ազգային կուսակցություն, որպեսզի չծնվի, իրենք խանգարում են, 17-ն են, քանի՞ն են, 17-ը պայքարում են իրար խանգարելով, որ իրանք են հայ չէ, մենք ենք հայ, ցավոք սրտի, և մենք չունեցանք մի ազգային նորմալ կուսակցություն, որը կծրագրավորի մեր կյանքը, որը կծրագրավորի մեր ապագա անելիքը, մենք չենք հասկանում վաղը ինչ է լինելու մեր հետ, մենք չգիտենք մեր վաղվա ուրը։ Այս դժվար իրավիճակում որն է արվեստագետի դերը։ Այս դժվար ժամանակներում արվեստագետի դերը, ուրեմն պայքարել, կռվել իր պրոֆիլով, հիմնականում ժողովրդին զարթնացնել, ժողովրդին նվիրել իր համակարգի արվեստը, որպեսզի ժողովուրդը չընկճվի, պետք է անել ամեն ինչ, որպեսզի չլինի ժողովրդի հիասթափացում և հեռացում Հայաստանից, որտև այս անախորժությունները բերեցին մի սիտուացիայի վախի և անապահովության պահի, որ արդեն պատրաստ են լքել Հայաստանը։ Իսկ արվեստագետը կլինի նկարիչ, ասենք կերպարվեստի վարպետ, կարկարում դեմքեր, կլինի երկարվեստի, մենք այսօր պետք է աշխատենք բարձր պահենք մեր մշակույթով ժողովրդի հոգեբանությունը, որ միշտ ժողովուրդը հիշի և զգա իր մեծությունը, զգա իր գենետիկական հզորությունը, իր էթնիկական հզորությունը, իր պատկանելությունը, եթե մեկը չի ճանաչում իր պատկանելությունը, նա ենթակա է ձուլման, ասինքն ինքը կորած է,
մի ազգ, որը չհամախմբեց, ինքը աշճանաբար փլուզվում է։ Ուրեմն իրենք են ընտրում իրենց ճանապարհը, բայց արվեստագետը, դերը արվեստագետը չպետք է թույլ տա։ Ինքը պետք է անընդհատ լինի ժողովրդի կողքին եւ աջակցի։ Մենք ինձ համար շատ հեշտ է գնալ չվերադառնալ, հա, որպես իսպանաբնակ, իսպանադակապ չունի, ես ունեմ այնպիսի գենետիկական կոդեր, այսպես ասեմ, որ ինձ թույլ չի տալիս իմ կոդը ընդմիշտ հեռանալ հայրենիքից եւ հայկականությունից։ Հնարավոր բան չի։ Ես պետք է լինեմ իմ ժողովրդի կողքին։ Ես եթե այսօր ժողովրդի կողքին չեմ ֆիզիկապես, բայց հոգեպես կլինեմ դրսում, բայց կտամ իմ օգնությունը եւ հոգեպես նաեւ կլինեմ իմ օգնությունով կլինեմ ժողովրդի կողքին։ Ճիշտ եք համարում, որ Թանկ եմ հասկանում դա ինչ բան է։ Ճիշտ եք համարում, որ արվեստագետը խառնվում է քաղաքականությանը։ Ճշմարիտ, քաղաքականությունը դա նաեւ որոշ չափով արվեստ է։ Եթե արվեստագետը ունի լայն կրթություն, մեծ կրթություն, ունի լայն աշխարհայացք, նա պետք է մասնակցի անպայման, պետք է իր գիտությունը փոխանցի։ Եթե ունի գիտություն անալիտիկ ձևով, ունի հզոր բազիս, հա, եւ չի օգտագործում ի օգուտ իր ժողովրդին, ինձ թվում է դա հանցագործություն է։ Բայց Փաշինյանի ժամանակ շատ արվեստագետներ կանգնեցին նրա կողքին, անգամ չիմանալով Փաշինյանին։ Բնականաբար, որտեվ նրանք ուղղակի կաղում էին չտեղեկացված լինելուց։ Բայց պետք է տեղեկացնեն, չէ՞ որ դա էլ։ Հա, քանի որ բաներ կան, որոնք լինում են շատ արագ, կտրուկ, իրենք չեն կարում հասցնեն տեղեկանան։ Բայց ովքեր որ տեղեկացված են եղել, ուղղակի կամ վախեցել են, կամ էլ ստիպած հեռու են մնացել, քանի որ ամբողջը շատ է եղել։ Իսկ ամբողջը դա վտանգավոր բան է։ Հիմա նորից ցույցեր են դինում։ Ես կներեք անձամբ, ես ինքս ժողովրդին իր տեսակը ողջունելու համար ես ելույթ եմ հրապարակից տվել եմ համերգ, բայց ամբողջ իմ ճառը եղել է, որ հայ ժողովուրդը, հայ աղջիկը, հայ կինը ճանաչի իր բարձր տեսակը, որտեղ ինքը մեր գենետիկան շարունակողն է, ինքը մեր մակրությունը շարունակողն է, ինքն է դասիրակողը։ Պետք է ինքը ճանաչի իրեն, որպեսզի չձուլվի, որպեսզի մեր տեսակը շատացնի, քանի մենք չենք կարող շատանանք։ Այդտեղ տարիներ են անցնում, մենք մեր թիվը չի աճում։ Հայաստանում, Արցախում բացել եք համերգային ծրագիրը, մասնակցեք։ Այո, 7 տարի շարունակ, սկսած 2005 թվականից տարին մեկ ամսով ժամանում էի Հայաստան, լինելով շատ բազմաժանր եւ բազմազբաղված, բայց անպայման եւ կապ ունեի միշտ մշակույթի նախարարության հետ, որոնք, ասենք, այդ ժամանակ կառավարության եւ տիկին առաջիտիկիների հետ միասին համերգներ էին կարողանում ձևավորել, նշանակել, որպիսի իմ, ուրեմն, համերգով, մենա համերգով բաց անային Հայաստանի եւ նաեւ Արցախի անկախության ամյակները, եւ այդպես շարունակ 7 տարի։ Եվ 7 տարուց հետո նաև ունեցա շատ մեծ ծավալուն մենա համերգ կամերային, ռադիոկամերային պետ նվագախմբի հետ, գիտեք, այդ Ղարաբեգյանի օրկեստրն է, սիմֆոնիկ, շատ լավ անցավ, եւ այդ մենք նվիրեցինք նաեւ Արցախին, եւ ինչ տեղ էր եւ ինչ հավաքվեց այդ գումարը, նվիրեցինք Արցախին։ Եվ այդ ժամանակ նաեւ Սփյուռքի նախարարության կողմից պարգեւատրվեցի, եւ դրանից հետո երկու մենա համերգով նորից Արցախում ելույթ ունեցա, եւ այդ հանգանակությունը նվիրատվություն արեցինք տեղի Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան դրամատիկական թատրոնին, որը վերակառուցվեց, շատ ահավոր վիճակում էր գտնվում, փլուզված։ Եվ ունեցանք հարաբերություններ տեղի իշխանությունների հետ, հետո հրավիրվեցի նախագահի մոտ, ստացա շնորհակալագիր, եւ այդպես ունեցա նոր ծրագրեր համերգային, որ պետք է անպայման շարունակվի այդ տրադիցիոն համերգները բարեգործական, ուրեմն Արցախի եւ Արցախի ժողովրդի, Արցախի մշակույթի համար։ Եվ եղել եմ Բակո Սահակյանի մոտ, եւ այս անգամ այցով, հա, որպեսզի այդ տրադիցիան չկտրվի, շարունակվի նաեւ։
Դուք նաև հայրենասիրական երգեր եք կատարում։ Այո։ Մինչ պատերազմական շրջանը քիչ էին ցուցադրվում հայրենասիրական երգերը։ Նորից ուզում եմ մոտենամ լավատեսորեն, որ լավ կլինի, բայց ցավոք զրտի բոլորն են տեղյակ, որ բնաջնջվեցին ազգային պրոֆեսիոնալ երգարվեստները, նվիրված մեր հերոսներին, նվիրված ֆիդայիներին, հա, ֆիդայապետերին, անգամ իմ կատարումները, որոնք միգուցե շատ գիշերը ուշ ժամերի էին դնում, գիշերային հաղորդումներ կան, որտեղ ժողովուրդը հոգնած քնում է, ասինքն ինչ որ ազգային էլ պեչի, եւ միայն ցավոք սրտի, երբ որ սկսվեց պատերազմը, սկսեցին այդ ոչ թե այն սխեմատիկ կլասիկ ազգային երկերը, այլ դրեցին կներեք մանկապարտեզային մակարդակի նոր գրած կոմպոզիտորների բաները, էլի թեթև էստրադային ինչ-որ բաներ, որոնք չեն ոգևորում հայ երիտասարդին, դա զինվորին չի կարող ոգևորել, որտեղ այնտեղ համարյա տաշիտուշի եբան կա, ռիթմեր կան, դա խորություն չի, դա ոնց ասեմ, դա կլասիկ սխեմա չի, շատ թեթև ժանրերի ինչ-որ հերոսական երկեր։ Առաջ մարդիկ մեծանում էին մարաթուկի, մեծանում էին ակունքի, այդ պրոֆեսիոնալ ազգասիրական խմբերի, հա, կատարումներով ոգևորված էին նաև Շիրազով, Սևակով, Չարենցով, ապրում էին, և այդ դասը, այդ գրքերը իրենց հետ անկողին էին գնում, որ անկողան անկողնում էին կարդում, հա, բայց ցավոք սրտի այս սերունդը, ինչ ասեմ, արդեն պարզ է, այդ տրադիցիան ազգային վերացավ, և կներեք ռաբիզներով էին տարված, մուղամներով էին տարված, չէին հասկանում, որ այդ մուղամը մեր դեմ կռվում է, նայել կռվում է մեր դեմ, և ամբողջ հարսանյաց սրահները ծրագրված էին բոլորը մուղամներով, և բոլոր երիտասարդությանը տարան դեպի թուրք-արաբական ուղությամբ այդ լադերն էին հնչացնում, և շատերը, որոնք երաժշտունից բան չէին հասկանում ընդհանրապես, և երաժիշտ չէին, իրենց համար միևնույնն էր, հա, իրենց համակարգում ընդունեցին այդ ոչ հնդեվրոպական, ոչ եվրոպական այդ երաժշտություն չեմ կարող անվանել, որտեվ այդ կատեգորիան անկան ցածր է, որ նա համաշխարհային գրականության մեջ չի կարող տեղավորվի, և այդ ցածրածաշակ այդ կներեք ոռնոսները մտավ հայերի և հայ երիտասարդների մեջ, և մինչ հիմա շարունակում է, այդպես մեքենաներով գնում են, և այդ անճաշակ, ցածրածաշակ, այդ ազերիա-թուրքական բաները լսում են, և չեն գիտակցում, որ դա արված է իրանց դեմ։ Ծավալի է, որ այս շրջանում, երբ որ երկիրս է քի մեջը, էլ է այդպես է, մեքենաներով կարող են միացնել տաշիտուշիները, կամ հեռուստաալիք ես փոխում, էլի տաշիտուշի, այնպիսի տպավորությունը, որ մենք ենք հաղթել, ոչ թե իրենք։ Այո, իրավացի եք, տաշիտուշիները դարձել են մեր ժողովուրդ, ազգային չեմ կարող ասել, էլ իմ գուցե էլ ազգ չկա, ուղղակի ժողովուրդ ամբող, դարձել է մեր խորհրդանիշը, տաշիտուշի, ինչ լինում է տաշիտուշի, հարսանյաց տոնակատարության և ամբողջ հարսանիքի ընթացքում բնականաբար խնդրել են, երկել են, ոգևորվել են, ժողովուրդը արթնացել է, թե այս ինչ բան էր, ես արաբաթուրքական բաներից հետո հանգարց այս տեսակ բան, հա, և նկատել են, որ հենց այդ տաշիտուշին թուրքական որ գնում է, հա, բոլորը, ովքեր վեր են կենում պարեն, անգամ աղջիկները անգիր գիտեն անգամ այդ բառերը։ Եթե ասես մի հատ Ռաֆայել Պատկանյանից ինչ գիտես, մի հատ Մարիարաքսի ափերը կծիծաղի, հա, բայց ինքը այդ ամբողջ խայտառակ դիսկացեկան անգիր գիտի։ Ինչպես ասել են մեր գրողներից մեկը, առաջ գոռալով ետ-ետ ենք գնում, ինչքան պետք է ետ-ետ գնանք։ Հա, նույն բանն է, որ ինչքան գոռում ես քրիստոնյայություն, այնքան հետ ես գնում, ոչ թե առաջ։ Ասինքն քրիստոնեությունը նույն բանն է, որ պետք է Քրիստոսի գործերը կատարես, ոչ թե ասես ես քրիստոնյա եմ։ Քրիստոսը անգամ ասել է, չէ, իմ գործերը կատարողն է քրիստոնյա, ասինքն եթե մենք մեր ընկածին չենք բարձրացնում մեր մեջ, ոչ թե դա ազգային լոզունգ լինի, ոչ, մենք պետք է լինենք, դառնանք ագրեսոր, եթե դու ագրեսոր չլինես, քո հետ հաշվի չեն նստի, ոչ մեկ, կմնաս ստրուկ քեղճ, և կծախեն հողերդ։
Այլ քրիստոնեությունը ես ընդունում եմ ինքը ավելի եղբայրների մեջ պետք է ապրի, քուր եղբայրներ, հայը պետք է քուր եւ եղբայր տեսնի ազգային իմաստով, այսինքն հայ գոնե քրիստոնյա, հա, արևապաշտություն, ինչ է արևը, լույս է, այսինքն այդ լուսապաշտությունը, լուսապաշտությունը պետք է լինի ամեն մեկի մեջ, այդ ժամանակ մենք ազգ կդառնանք։ Բայց նախանձը շատ է մեր մոտ։ Նախանձը շատ է, որովհետև մենք իրար չենք գնահատում, մենք չունենք ազգային մտածելակերպ, մենք չունենք ազգային դպրոց, մենք չունենք մի ազգային դպրոց, որտեղ կրթվում եւ մեծանում են հայ 5 տարեկանից, պետք է մեծանաս հայ, եթե 5 տարեկանից առևտրական են մեծանում, արդեն հայ դառնալը ես չգիտեմ կլինի թե չէ։ Կա ժողովուրդներ կան, որոնք տենց են 5 տարեկանից մեծանում են, որ մենք իրենցից իշխոր բաներ ունենք սովորելու։ Վերջին պատմեք ձեր հետագա ծրագրերի մասին։ Նորից եմ ուզում ասել, որ ես ունեմ իհարկե իմ կես տարվա, մեկ տարվա ծրագրերը պլանավորած, բայց սպասում ենք անհամբեր, որպեսզի այս COVID-ը վերջանա, որ դահլիճները բացվեն։ Քանի որ ես մեկ տարվա ընթացքում խեղճ ժողովուրդը արվեստից, մշակույթից կտրվել է լիովին եւ աստիճանաբար իր կարկառուն դեմքին, որ ինքը ժամանակին սնվում էր, այսօր մոռանում է։ Ինքը հեռուստացույցը միացնում է, կամ պտի սերիալները հայոյանքով լսի, հնդկական կինոները, կամ էլ ռեպները։ Քանի միայն հերուստալիք ցույց է տալիս ռեպները, որ դա մեր համակարգից կիլոմետրներով հեռու բան է, հա, դա էլ է կրվում մեր դեմ։ Հիմա ես լիովին ուզում եմ իմ ապագա օրերը, ապագա ամիսները եւ տարին նվիրել բարեգործական համերներով, իրագործել բարեգործական համերներ առաջի հերթին հերոս զավակներ կործրած ընտանիքներին։ Ես գնացել եմ այդ քայլին անցյալ տարի Ալիանսա թատրոնում Բարսելոնայի տեղի ունեցավ քարորյա պատերազմի հերոսների համար 3-4 հոգու հրավիրել էինք Բարսելոնա, նրանք բեմ բարձացան եւ իսպանացիները ոդկի կանգնելով ծափահարեցին կան այդ դրվագները, մեկը Սարգիսներ Շուրին Գյումրիից, հա, Սարգիսը հրաշք տղան, եւ Ռազմիկը եկան Բարսելոնա, բարձացան բեմ, ինձ աջակցեցին Ռոբերտ Էմյանը Ֆրանսիայից, շատ ճանաչված սպորտսմեններ, դերասաններ, կատալոնացի եւ ընդհանուր իսպանացի մեծ արվեստագետներ եկան, ինձ պաստորեն ոգևորելու։ Ես ասինքն այդ համերգի համբավը այնքան մեծ էր, որ այդ շուքը, այդ համբավը հասել էր անգամ թուրքերին, եւ այդ մինչ համերգին մնացել էր 1 ժամ, որ սկսվեր, Ադրբեջանի ազերիները եկան եւ իրենց Ղարաբաղյան, հա, վահանակներով սկսեցին խանգարել մոտ 20 հոգի, եւ փարկասու ոչ մի տենց բան չեղավ, որտեւ հայերը վրդովեցին, կարող էր միջադեպ լինել, իսկ ուն ոստիկանությունը եկավ եւ դրանց հեռացրեց այդ տարածքից, եւ փարկասու համերգը անցավ շատ բարձր մակարդակով, եւ կային նաեւ մասնակիցներ Հայաստանից, Արսեններ, մերոն Գրիգորյաններ, Անահիտ Սահակյան, հա, եւ ես մի երկու ժող, հա, երկիշներ, եւ փարկաստու լավ անցավ, լավ անցավ, եւ այս տարի պետք է լիներ երկրորդ մասը շարունակության, բայց տեղի չունեցավ այս COVID-ի պատճառով։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Մեր հյուրն էր իսպանաբնակ համաշխարհային տենոր Վահրամ Թադևոսյանը։ Կհանդիպենք հաջորդ եթերին։